Ձեր ծուրտվության պարանադարտանք ծրված ես մայրերի այն դեպքին, երբ Հայաստանի Հանրապետության վարչապետը ընդունեց նրանց, այսպես հանձնարարություն տվեց, որ քննություն իրականացնեն, հասկանան, տեսնեն իսկապես ոչ օբյեկտիվ քննություն է իրականացել, խնդրեմ պարոն Պապիկյան, դուք ներգրաված եք այդ աշխատանքներում, ասեք թե կոնկրետ ինչ ներգրավվածություն է եւ ինչ փուլում է գտնվում այդ հարցը։ Շնորհակալություն, վարչապետը Սևազգեզ Մայրերի հետ դեռևս մարտի 8-ին հանդիպման ժամանակ իրենք պայմանավորվեցին կստեղծեն աշխատանքային խումբ։ Աշխատանքային խումբը կկազմվի հետևյալ ձևաչափով, ըստ վարչապետի եւ Սևազգեզ Մայրերի պայմանավորվածություն. 3 փաստաբան ներկայացուցիչ կներկայացնեն Մայրերը եւ եւս 3-ը վարչապետի աշխատակազմից կամ վարչապետի ներկայացմամբ։ Այդ պայմանավորվածությունը երկար քննարկումներից հետո ավարտին հասավ եւ օգոստոսի 3-ին վարչապետը ստորագրեց համապատասխան որոշում։ Այս տարի օգոստոսի։ Այո, այո։ Ընդհանրապես մոտ 20 օր առաջ ձևավորվել է աշխատանքային խումբը։ Ես ինքս նաև ներառված եմ աշխատանքային խմբում եւ խումբը արդեն սկսել է քննարկել առաջի գործը։ Ընդհանուր առմամբ աշխատանքային խումբը քննարկելու է, ուսումնասիրելու է 8 գործ։ Յուրաքանչյուր ըստ հերթականության ուսումնասիրելուց հետո աշխատանքային խումբը վարչապետին պետք է ներկայացնի խորհրդատվական բնույթի հաշվետվություն։ Խմբի առջև նախ եւ առաջ Մայրերը, Սևազգեզ Մայրերը բնականաբար խնդիր են դրցել, խնդիր են դրել օբյեկտիվ քննություն, ուսումնասիրություն եւ եթե խումբը կբացահայտի խախտումներ, ցանկացած բնույթի խախտում, դատավարական, ընդհացակարգային, նյութական իրավունքի, ապա մենք պետք է ներկայացնենք, ինչպես նշեցի, վարչապետին այն մասով, որը ինքը գաղտնիք չի պարունակի, կհրապարակվի նաեւ, որքան հասկացա նաեւ վարչապետի պաշտոնական կայքերում հաշվետվությունը կհրապարակվի եւ եթե այդ հաշվետվությունը ենթադրում է խախտումներ թույլ տված անձանց կամ կառույցների նկատմամբ որոշակի հետևանքներ առաջացում, ապա պիտի այդ հարցը եւս դծվի։ Այս պահին մենք քննարկում ենք ըստ ծնողների սահմանասկարքի հերթականությամբ Տիգրան Օհանջանյանի մահվան կամ սպանության գործը, որը տեղի ունեցել 2007 թվականին, ըստ պաշտոնական վարկածի նա էլեկտրահարվել է, սակայն ինչպես իրավահաջորդը Տիկին Գոհար Օհանջանյանը նշեց, մենք չի էլեկտրահարվել իրականում, որովհետև հարցերը բավականին շատ են։ Այս պահին աշխատանքային խմբի անդամներով դեռևս նյութերն են ուսումնասիրում, ծավալը բավականին մեծ է եւ բնականաբար ուսումնասիրությունից հետո կներկայացնենք։ Կցանկանայի նշել, որ աշխատանքային խմբի 6 անդամներից միայն ես էի, որ այդ գործերից կային այնպիսիք, որոնցով ես նաեւ այս պահին զբաղվում եմ որպես իրավահաջորդի ներկայացուցիչ։ Դա խոսքը վերաբերում է Արթուր Ղազարյանի եւ Լևոն Թորոսյանի գործերով, որոնցով այս պահին քննություն է գնում եւ ընդամենը վերջերս դատարանը կայացրեց շատ հետաքրքիր եւ կարծում շրջադարձային որոշում նախաքննության ընթացքում քրեական գործով հավաքված նյութերի տեղեկությունների տրամադրումը դժողի իրավահաջորդին։ Ես ասեմ, որ մեր քրեական դատավարության օրենսգիրքը 2003 թվականից հասնեն մինչ օրս այդպիսի նախադեպք չուներ եւ երբեք նախաքննության ընթացքում քրեական գործի նյութերը չէր տրամադրվում որևէ մեկին։ Մենք ավելի քան 1 տարի դատական այսպես պայքար տարանք, որպեսզի նյութերին ծանոթ լինենք եւ ասեմ զարմանալիորեն նաեւ դատական այդ ակտը դատախազության կողմից ոչ միայն չբողոքարկվեց, այլ հաշված օրերի ընթացքում մենք ստացանք քրեական գործի բոլոր նյութերը։ Բնականաբար կան այնտեղ այնպիսի տեղեկություններ, որոնք այս փուլում հաշվի առնելով նախաքննական գաղտնիքը մենք չենք հրապարակում, բայց նաև մենք հասկացանք, որ առնվազն վերջի 2 տարվա ընթացքում այդ գործով քննության ընթացքում քննությունը եղել այնքան անարդյունավետ եւ այնքան սխալ, որ ինքը բնույթով չի տարբերվում այդ գործի 2010 թվականի քննության իմիտացիայից։ Հիմա մենք արդեն միջնորդություններ եւ համապատասխան բողոքներ ենք ներկայացնելու այդ մասով։ Այդ գործը եւս ներառված է աշխատանքային խմբի քննարկման գործին։ Մենք հույսով ենք, որ ի վերջո կարողանալու ենք այդ գործերով արդյունավետ արդյունք ապահովենք։ Եվ բացի դեզանից ովքեր են ընկած հանձնաժողովում, կթվեք։ Այո, իհարկե, հա, վարչապետի աշխատակազմից, վարչապետի ներկայացմամբ ներգրաված են Տիկին Աննա Վարդապետյանը, վարչապետի օգնականը, իրավաբանական վարչությունից Լալա Բեգոյանը, ինչպես նաև Արտադրության ակադեմիայից Պետիկ Մկրչյանը, իսկ ծնողները ներկայացեցին 3 իրավաբանների փաստաբանների՝ Զարոհի Մեջլումյանը, Դավիթ Գյուրջյանը եւ ես։